Պարոն Հովանեսյան, այն ավտոբուսների քանակը, որը գնվում է, բավարար չէ, որ շեշտում եք, կար բավարար է, փաստենք, փաստում եք, որ բավարար է։ Պարոն Ավինյանը շեշտեց խնդիրները, մի քիչ տողատակերով, մի քիչ անհասկանալի լեզվով հասարակության համար, որ մարդիկ չհասկանան, որ մենք տրանսպորտային հարցը չենք լուծում այս ավտոբուսներով։ Հնչեղ է 200, 400, 100 ավտոբուս է գալիս, մարդկանց մոտ տպավորություն է, որ մենք լուծում ենք տրանսպորտի խնդիրը։ Տրանսպորտի խնդիրը չի լուծվում։ Այն ավտոբուսները, որոնք այսօր, հա, այսօրակարգային հարցով տալիս ենք և դուրս է գալու գից, ավելի է վատացնելու այսօր ծանր տրանսպորտային վիճակը։ Ավելի է վատացնելու, որովհետև 12 մետրանոց ավտոբուսները մտնում են գից այն պարագայում, երբ չկա կանոնակարգված ծրագիրը, դեռ չի գործում։ Պատկասենք երկու ֆուր, հա, նույն երկարությանը, երկու ֆուր Երևանի փողոցում մի անգամից նույն տեղում, այս վիճակում, երբ քաղաքն է, այս խցանումների ու մնացածի վիճակում, ավելի ծանրացնում ենք վիճակը։ Այսինքն, եթե մարդը երկու ժամ կամ մի ժամ սպասում էր տրանսպորտի, որը իրեն պետք է հասներ չգիտեմ որտեղից, հիմա էլ ավելի երկար է սպասելու, էլ չասեմ մեքենաների համար ինչ խնդիր ենք սարքում։ Այսինքն, մենք սկսում ենք ինչպես միշտ ամեն ինչ հետևից։ Մենք չենք ներդնում ընդհանուր համակարգը նոր ավտոբուսները հանում գից։ Այսինքն, մենք փորձում ենք կոլապսը ստեղծենք, հետո փորձենք իմանանք ոնց ենք տակից դուրս գալիս։ Ընկերներ, խոսում ենք հաջորդ տարի տրանսպորտային ցանցի վերջնական լուծման, հա, վերջնական կլուծվի։ Նախ չգիտենք հաջորդ տարիով կլինի իշխանությունը, մեկ, երկրորդը, որովհետև առջևում ընտրություններ են, իսկ չգիտենք ժողովուրդնում կընտրի, մեկ, երկրորդը, քաղաքական ուժը, որ այսօր իշխանություն է Երևանում, խոստացել էր իր նախորդ, ինչպես բոլորս, բոլոր քաղաքական ուժերի ծրագրում եղել է տրանսպորտի հարցի լուծում, բայց եղել է 5 տարվա ծրագիր հանրությանը ներկայացրած ընտրություններից առաջ։ Փաստացի 5 տարում չի լուծվել տրանսպորտի խնդիրը։ Տրանսպորտի խնդիրը կարա փաստի ցանկացած երևանցի, որը չի լուծվել, որը Երևանի կարևորագույն խնդիրն է, որը խոստացել էինք բոլորս, բայց իշխանությունը փաստացի դուք էիք, պետք է լուծեիք, չունենք լուծված տրանսպորտ։ Այն ինչ դուք պատրաստվում եք անեք մի ամսից, այսինքն հանել գծերի մեջ մտցնել այս մեծ ավտոբուսները, էլ ավելի բարդացնելու է խնդիրը, էլ ավելի կոլապս է սարքելու Երևանը։ Նույնց եմ ասում, մի արեք։ Ու առհասարակ ես ուզում եմ, որ հանրությունը հասկանա, որ այն թվերը, ինչ լսում է, այսքան ավտոբուս եկավ, այսքան ավտոբուս է դուրս գալու գից, դրանով չի լուծվելու խնդիրը։ Իհարկե իրենք իրենց մարդիկ կաշվի վրա իրենց կզգան մի ամիս հետո, երբ որ կգան նորից մեզ կասեն, ուր է հասարակական տրանսպորտը։ Հասարակական տրանսպորտի համար դեռ նախորդ գումարման ավականին մեծ գումար էր վճարել, ոչ թե տրանսպորտի ավտոբուսների համար, այլ այս ծրագիրը ներդնելու համար, որը դուք էլ 5 տարի ունեիք, 5 տարվա մեջ ծրագիրը պետք է ներդրած ունենք։ Մենք 5 տարվա մեջ նույնիսկ միասնական տոմսային համակարգը չենք դրել, ինչի մասին է խոսքը։ Մենք սենց անընդհատ թվեր ենք ասում, տպավորությունը վերջ տրանսպորտի հարցը լուծել։ Ոչ, տրանսպորտի հարցը չի լուծվի, ոչ, տրանսպորտի հարցը լավագույն դեպքում հաջորդ տարի լուծվի, բայց այս տեմպերով նույնիսկ կարող է հաջորդ տարի չլուծվի, որտեղ մենք եկել ենք հետևից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես մի երկու բառով մեկնաբանեմ ձեր ասածը եւ ավելի մանրամասն պարոն Ավենյան խնդրեմ կոնցեպտի հետ, հա, մեր շարունակական արդեն դուք մեկնաբանեք, Տիկին Խաչատրյան, ուրեմն ես պարզապես մեկ կամ երկու թիվ կհնչեցնեմ, հա, մենք այս 4.5 տարվա ընթացքում ձեռք ենք բերել 548 նոր ավտոբուս։ Մի հատ եւս մեկ անգամ ուզում եմ թիվը հնչեցնել, 548, հա, եւ մինչեւ մեր այս ձեռքբերումը համայնքի կողմից ձեռքբերված ավտոբուսների քանակը եղել է 0, հիմա մի հատ հասկանանք, էլի 0 ու 548, մի հատ էլ 15-ը տրոլեյբուս են գումարում, իսկ առանց շարժակազմ նստել միասնական տոմսային համակարգի մասին խոսալ, տրաֆիկի կառավարման, խելացի, լուսացույցեր, խաշմերուկներ, ժողովրդ, եթե չկա շարժակազմ, ինչի մասին է խոսքը գնում։ Եվ առաջին փուլը իհարկե պետք է լիներ շարժակազմի ձեռքբերումը։ Այո, նաև մենք հիմա ձեռք ենք բերել նոր
ավելի բարձրորակ ավտոբուսներ 12 մետրանոց, որոնք որ նաև, եթե երեք նայել եք այդ մանրամասն ինֆորմացիան, նաև գործող շարժակազմ են փոխարինելու, այսինքն փոքր գազելները, Բոգդան Մագնիշի ավտոբուսները եւ այլն, այսինքն այնպես չի, որ ամբողջ ծավալով մտնելու են եւ ծավալի կրճատում չի լինելու գործող շարժակազմի երթևեկելի այդ թվում մասնավորների կողմից։ Իսկ հետագա ծրագրերի համար, պարոն Ավինյան, խնդրեմ, եթե ավելացնելու բան կա, ավելի մանրամասն խնդրեմ ասեք։ Դե անկեղծ ասած, իմ մոտ տարակուսանք առաջացրեց վերջին հորդորը մի արեք, ուզում եմ հասկանալ ինչ չանենք, այս ավտոբուսները որ գնալ են։ Չէ, 12 մետրանոցները մի մտցրեք գից մինչև համակարգային լուծում չտակ, որտեղ ավելի է բարդացնելու վիճակը։ Ես այսպես ասեմ, արդեն վատ է վիճակը եւ իրականում եթե դուք պիկ ժամերին տեսնեք կանգ առնեմ, դուք տրանսպորտից օգտվում եք, Տիկին Խաչատրյան, հանրային տրանսպորտից օգտվում եք։ Ես պարբերաբար օգտվում եմ, որպեսզի հասկանամ երևանցիների փորձը, թե ինչպիսինն է։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ բավականին դաժան է ավտոբուսների քանակը այսօրվա, չի բավարարում, որպիսի երևանցիներին սպասարկի, այսինքն այն քանակը, որ մենք ունենք այս պայդրությամբ, չի բավարարում, որ ամբողջ ծավալով կարողանանք սպասարկել, եւ շատ դեպքերում ստիպված մարդիկ արդեն տաքսիներով են սկսում տեղաշարժվել։ Մենք ավելացնում ենք գծերի քանակը այս նոր շարժակազմով, եւ մենք ավելացնում ենք եղած գծերում ավտոբուսների քանակը տեղ-տեղ, եւ պիկ ժամերին հավելյալ ավտոբուսներ ենք հատկացնում, որպիսի այդ պիկ ժամերի խնդիրը կարողանանք մեղմել։ Այո, ամբողջապես տրանսպորտային ցանցի խնդիրը վստահաբար լուծված չէ, բայց այս շարժակազմը մտցնելով մենք էականորեն թեթևացնում ենք տրանսպորտային եղած ճգնաժամը եւ էականորեն այդ խնդիրները մեղմվում են։ Եվ ես շարունակում եմ պնդել, որ եւ ես ձեզ հետ համաձայն եմ, որ այո, վերջնականապես լուծված չէ եւ համակարգերից էր պետք սկսել ի սկզբանե, ոչ թե ավտոբուսների գնումներից, այո, դուք ճիշտ եք այդտեղ, բայց հիմա ունենք գործընթաց, որը որ առաջա գնացել, բայց ես վստահ եմ, որ մեկ ու կես տարվա ընթացքում ձեր բոլոր բարձրաձայնած խնդիրները արդեն լուծված են լինելու։ Շնորհակալ եմ։ Արձագանքեմ, շնորհակալություն պարոն Ավինյան, որ դուք էլ փաստեցիք այն, ինչ ես ասում էի, իսկ ինչի մի արեք, ես ասում եմ.